Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում և Քննչական կոմիտեի մարդկանց թրաֆիքինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչությունում ստացվել է տեղեկություն, որ պատրաստվում են Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան տեղափոխել խոշոր չափերի թմրամիջոցներ։ Այս մասին հայտնում է Ներքին գործերի նախարարությունից՝ նշելով, որ տեղեկությունը ստուգելու նպատակով ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ միջոցառումներ ու քննչական գործողություններ և արդյունքը չի ուշացել։ Փետրվարի 24-ին հայտնաբերվել և նախաքննական մարմին է ներկայացվել շուրջ 30 կիլոգրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Թմրանյութն առգրավվել է։ Սրանով կանխվել է շուրջ 450 միլիոն դրամի թմրամիջոցը մանր չափերով Հայաստանում իրացնելու փորձը։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ և քննչական գործողություններ ապօրինի թմրաշրջանառության շղթայում ներգրաված անձանց ինքնությունը պարզելու և նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է, ասվում է հաղորդագրության մեջ։